Շարունակում եմ շրջել Թալինի կենտրոնական հրապարակով ու այժմ զրուցելու եմ հանրային հեռուստաընկերության երաժշտական պրոդյուսեր Անուշիկ Տեր-Ղուկասյանի հետ։ Ողջույն, Անուշ։ Ողջույն, Ժաննա։ Շատ ուրախ եմ քեզ այստեղ տեսնել ու գիտեմ, որ բուռն կերպով ընթանում են այսօր երեկոյան սպասվելիք համերգի փորձերը։ Ուզում եմ մի փոքր մանրամասներ պարզել, ինչ փուլում ենք այժմ։ Իրականում հենց այս պահին մեծ բեմում ընթանում են սաունդչեքի աշխատանքները, մեր երաժիշտները, երաժշտախումբը արդեն այստեղ է, ասեմ նաև կլսեք, իսկ արտիստները շուտով արդեն կժամանեն ու նաև արտիստների հետ միասին փորձ կարվի։ Դրանից հետո արդեն ցերեկային համերգն է մեր սպասում ժամը 4-ից, իսկ արդեն 19:30 հիմնական համերգն է։ Ուզում եմ իմանալ, բարդ չէր արդյոք այսչափ մեծ համերգի համար պայմանավորվել ու հարմարեցնել մի քանի արտիստների աշխատանքային գրաֆիկներ, որովհետև բավականին խիտ է բոլորի աշխատանքային գրաֆիկը։ Հա, իրականում դա ամենաբարդն է տրվում ամեն անգամ արտիստներին մի տեղում հավաքելը, մի ժամի հավաքելը, բայց չէ, այս անգամ շատ հեշտ ստացվեց դա իրականում, որովհետև շուտ ենք կապ հաստատել և պայմանավորվել այս օրվա մասին և շատ շնորհակալ եմ բոլոր այն արտիստներին, ովքեր միացան մեզ, ու ոչ միայն շատ շնորհակալ եմ Գարիկին Առաքելյան, ով երաժշտախմբի ղեկավարն է, հենց նրա հետ առաջինը խոսեցի այս իդեայի մասին, այս գաղափարի մասին, ու շատ գեղեցիկ համերգային ծրագիր կազմեցինք։ Գարեգինի հետ քիչ անց ևս զրուցելու եմ, բայց ուզում եմ իմանալ նաև ինչու ընտրվեց հենց այս ծրագիրը Թալին համայնքում ներկայացնելու համար։ Դե նախ ասեմ, որ Արագածոտնի մարզում առաջին անգամ ենք անցկացնում ֆեստիվալ փառատոնը, ու Թալինը հենց առաջին կանգառն է այս տարվա, և գիտեք, որ Թալինի համայնքը, հա, դարեր շարունակ սերտ կապ է ունեցել ժողովրդական երգ ու պարի, երաժշտության հետ, ու դա երևի ամենամեծ պատճառն է, որ հենց ժողովրդական երգ ու պար որոշեցինք, այդ թեմատիկայով որոշեցինք համերգ ներկայացնել Թալինում։ Եվ ինչ է այսօր սպասվում Թալին ժամանած հյուրերին, տեղի բնակիչներին ու զբոսաշրջիկներին։ Իսկապես, երևի ամենաուրախ ֆեստիվալն է լինելու այսօր, երգ, պար, երաժշտություն, հրավառություն, այնպես որ բոլորին և Արագածոտնի մարզից, և մեր մնացած բոլոր մարզերից 19:30 հրավիրում ենք Թալինի գլխավոր հրապարակ, անցկացնել մի վառ օր ֆեստիվալում։ Հրաշալի է, շնորհակալ եմ, Անուշ։ Ինձ մնում է ասել՝ արի ֆեստիվալ, արի Թալին, իսկ մենք շարժվում ենք առաջ։